երկու, ուրեմն ամիսներ շարունակ մեր հրաշալի խմբավարի, ինչ ասեմ, ստնտուի, մեր երեխեքին ներշնչողի, իրենց այդ ընկեր ու կարող եմ ասել մայր դարձած մեր սիրելի Մարիայի գլխավորությամբ, մեր երեխաները ամիսներ շարունակ պատրաստում էին Ազնավուրի 100-ամյակին, Շարլ Ազնավուրի 100-ամյակին, տեղի պիտի ունենար Երևանում իր ծննդյան օրը, ինչ որ պայմաններով ու պատճառներով մայիսի 22-ին էր, երևի արդարացված, չգիտեմ, ուրեմն տեղափոխվել է Գյումրի, Գյումրիում էլ պիտի տեղի ունենար, եթե չեմ սխալվում, այս օրը պայմանագիրը կնքված է Ազնավուր հիմնադրամի հետ, եւ մեր երեխաները խմբավարի գլխավորությամբ, մեր Լենայի, ուր է Լենան, մեր դաշնակահար օգնականի, հիմա դաշնամուրը չկա այդ պատճառով, հավաքեցին դաշնամուրը, հա, հավաքեցին, ուրեմն մեր երեխաները ամիսներ շարունակ պատրաստվել էին Շարլ Ազնավուրի ծննդյան 100-ամյակը նշելու, եւ պետք է տեղի ունենար Երևանում մեկը, համերգը մայիսի 22-ին, բայց ինչ-ինչ պատճառներով փոխվեց, տարբեր տեխնիկական կամ ինչ պատճառով, չգիտեմ, եւ այսօր պիտի ելույթ ունենային այստեղ, այս բեմի վրա, ենթադրյալ բեմի վրա, որ գոյություն ուներ, եւ հիմա այս ամբողջ շարքը երկերի նվիրված է Շարլ Ազնավուրի 100-ամյակին, ամիսներ պատրաստվել են երեխաները, ամիսներ, արդեն տեսնում եք ինչ է տեղի ունեցել, իրենք որոշել են այս համերգը քաղաքականացնել, ես եկել եմ իմ երեխաներին հանդիպելու, ժամը փոխել են առավոտյան, մենք 11-ին ճանապարհին էինք, իմացանք, որ արդեն ժամ են փոխում, ժամը 12-ին են տարել, ծնողները Իջևանից ժամը 2-ի տրամադրության վեր են կացել գալու, մենք ժամը 2-ի տրամադրության այստեղ լինելու, համերգ լսելու, երեխաներին հանդիպելու, ամիս, երևի մեկ ամիս կլինի, որ չեմ տեսել իրենց, այս մարդիկ երբեք իրենց երեսներից շփիտը չի պակասել, եւ եկել ենք եւ այս իրականության մեջ ենք, հիմա պետք է խնդրեմ, որ այդ պատրաստված իրենց ներկայացնեն Ազնավուրին ամբողջ նվիրված շարքը, վերջ ուրիշ բաներ կխնդրեմ կերկեն, հուսով եմ, որ չեն մերժի, շատ խիստ եմ ես մոտ դրված ամեն ինչ, ես ոչ մի բան ասելիք չունեմ, ինչ իրենք որոշում են այդպես էլ լինում է, երեխեք ջան, ուր են ձեր ժպիտները, բա ընկեղ ժպիտները չեն, նորմալ ժպիտները, այն որ սովորաբար կեղծ լինում է, ցույց են տալիս, չէ, դրանք չեն, ես ձեր առջև եմ պատասխանատու, երեխեք ջան, մենք ձեր առջև ենք պատասխանատու, եւ որևէ մեկը ոչ մի ձևով չի կարող ձեզ ոչ վնասել, ոչ խոցել, ոչ վիրավորել, ոչ պատժել առավել եւս, որևէ մեկը տիեզերքից, որտեղից ուզում է լինի, չի կարող, ես ձեր դիմացը կանգնած եմ, իմացեք, ոչ ձեզ, ոչ ձեր ծնողներին, ոչ էլ մեզ բոլորիս, այնպես որ ինչ որ անում եք, ճիշտ եք անում, Մարիա ջան, շնորհակալություն ձեզ, ինչ անում եք դուք, ճիշտ եք անում, որովհետև դուք ճշմարտության համատացող մարդիկ եք, ձեր այս տարիքում, այս տարիքում դուք ավելի մեծ վկայություն եք տալիս ճշմարտության մասին, քան ովքեր որ կարող էին տալ, բայց այսօրն էլ ոչ ոք չի կարող խլել ձեզանից, չի կարող, բացարձակ, մեր ամբողջ սերն է ձեզ հետ, մեր ամբողջ կյանքն է ձեզ հետ, եւ ասում եմ, ինձ համար ամենամեծ խոստումն է, ամենամեծ, որ ձեզ որևէ կերպով որևէ մեկը ոչ կվնասի, ոչ էլ կխոցի, մի մազ անգամ չի պակասի ձեզանից, Աստված օրհնի ձեզ, ահավասի երիտասարդներն են միան, եկեք, բոլորով եկեք, ժողովուրդ ջան, խնդրում եմ, լրագրողներ ջան, վարիչներ, միան, ես բեմը բացեք,